մամուլից ես տեղեկացել եմ ձեր ասած հարցի վերաբերյալ, կարդացել եմ, նաև տեղյակ եմ, որ ուղարկվել է միջազգային փորձաքննության, բայց նախագիծը մեզ չի ներկայացվել։ Ընդդիմությունը առնվազն տեղյակ չի նման նախագծի մասին։ Մենք մամուլից ենք տեղեկացել։ Վստահ եմ, որ պիտի քննարկվի առանց ընդդիմության հետ քննարկելու, հնարավոր չէ, եւ առանց համապատասխան հանձնաժողովում քննարկելու որևէ որոշում չի կարող իրականացվել։ Ընդհանուր մոտեցումներին, խմբակցության նիստկանի կորոշի, մենք չգիտենք ինչ ծավալի մասին է խոսքը կամ կոնկրետ օրինակ, թե եթե հանցավոր ձեռք բերում է դրա հետ կապված այդ խնդիրը լուծվելու, թե լուծվելու ընդունենք թե վեթինգի արդյունքում, թե փողերի լվացման հետ կապված, այսինքն մենք պետք է հասկանանք, որ ինչ ծրագրով են դա իրականացնելու, ինչ նպատակով են իրականացնելու, ինչ ծավալով եւ ինչ ժամանակահատվածում։ Այսինքն մենք պետք է հասկանանք թիրախային խմբերը ովքեր են, նպատակը որն է։ Ընդդիմությունը այս պահին նման որևէ տեղեկատվություն չի տիրապետում, մամուլից բացի, մամուլից մենք կարդացել ենք, որ պան Բադասյանը այդ մասին հայտարարել է, որ արդեն ուղարկել են փորձաքննության միջազգային փորձագետների, եւ հավանաբար սպասում են պատասխանի, որ նոր ներկայացնեն ազգային ժողով, որտեղ հնարավոր է, որ միջազգային փորձաքննություն չանցնի, իմաստ չունենա բերելը։ Մենք պետք է այս տրամաբանությամբ նայեն, որ իրենք ցանկանում են հասկանալ դա նորմատիվային իրավունքի խախտում կամ միջազգային իրավունքին համարժեք է, թե ոչ, որից հետո նոր փորձեն քննարկել, այդտեղ ճշտ մոտեցումը ես ընդունում եմ այն պարզապատճառով, որ ամեն դեպքում պետք է հասկանալ դա քննարկման ենթակա կարող է լինել, թե ոչ, իսկ դրա պատասխանը կարող են տալ միջազգային փորձագետները, այսինքն մենք այսօր հեծանիվ չենք հայտնագործելու, պետք է եղած պրակտիկան որևէ երկրում իրականացված տեղայնացվի եւ կիրառվի։ Պետք է հասկանալ միջազգային փորձագետների գնահատականը, որից հետո ազգային ժողովում, հանձնաժողովներում կաշխատենք, կհասկանանք ինչի մասին է խոսքը, ամեն դեպքում չի կարող անառողջ մտնելով ստացել, որովհետև պարզ տրամաբանություն կա, միջազգային օրենքին հակասող որևէ օրենք չի կարող Հայաստանի Հանրապետությունը ընդունել։ Արդյոք բոլոր օրենք դրական այդ գործիքակազմը լրացված կա, որպեսզի այդպիսի գործողություններ կատարվեն, ու կբռնականձել առանց դատապարտված։ Տեսեք, անցման արդարադատության սկզբնական փուլը հետևյալն է, անցման արդարադատություն իրականացնելու համար պետք է այն գործիքակազմը, որ դու նախատեսել ես, ուղարկես միջազգային փորձագիտության։ Այսինքն պետք է մենք հասկանանք, որևէ երկրում դա իրականացվել է, թե ոչ, ինչպիսի արդյունք է տվել, դրական թե բացասական, պայմաններն ինչպիսին են եղել, այսինքն հեղափոխական, հետհեղափոխական, թե նախահեղափոխական, խնդիրները ինչպես է դրված, այսինքն մենք փողերի լվացման տեխնոլոգիան ենք նայում, թե նայում ենք ապօրինի հարստացման տեխնոլոգիան, թե այսինքն մենք որ մեթոդոլոգիայով ենք շարժվելու։ Մենք պետք է հասկանանք, իսկ որպեսզի մենք հասկանանք, իրենք ուղարկել են միջազգային փորձաքննության դրական պատասխան ստանալուց հետո կներկայացնեն հանրության դատին, նաև ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովներով քննարկվի, առանց այդ գործընթացի ոչինչ հնարավոր չի անել, վստահ եղեք։ Դա չի հիշեցնում կուլակաթափությունը խորհրդայինից։ Այդ մասի կարդացել ենք մենք գրականության մեջ կուլակաթափության մեր պապերի հետ կապված, բայց վստահ եմ, որ նման բան չի կարող լինել։